really tough, Xana, you're September. Ազգինը վիրալ մեր սև հովասներ, հրամանատար Ռուստամը, Ռաֆոն ու մի շարք քաջեր, հասան օգնության հերոսներին մեր, անվախ տեսակը իսկական հայի, իրենց բնորոշ հերոսավարի մղեցին պայքար, հզոր ու արի հանուն մեր վաղվա, վար Apagai Artsakhyan goyamarter kyanki umava kazmavorvets ev homasa u meknet sahma yeraskits min sahumyan hadrutits omar rustama ir zorkerov talav khent paykar yeraskits min sahumyan hadrutits omar rustama ir zorkerov talav khent paykar Ռաֆոն մեր անկեր, Փարգործի տան վեհեր, Գաղափարի մարդի, Աստված վկա պայքարիդ, Քաջ Ռաֆոն մեր անկեր, Փարգործի տան վեհեր, Գաղափարի մարդի, Աստված վկա պայքարիդ. Ենք, բանակի կողքին ենք, ձեր կողքին ենք, ուրեմը ձերքներով խփեք սեղանին ու ասեք չունենք տալու մենք, մենք ձեր կողքին ենք, իմացեք։ Ռաֆոն էլ միացավ քաջ հովազներին, աննահանջ պայքարեց անպարտեր հոգին, չծանկեց բայց անկավ յուր քաջի փառքով, որքան թուրք վառեցիք ձեր մի քաջ զարկով, չծանկեց բայց Zarkov Zarkov Kaç raf